Yes, Schatz, Havumem. Wurscht. Ein bisschen Maßnahmen gibt es in Montreal. Geruch, kein Adat-Geruch. Hier gibt es aber einen Geruch. Wurscht. Stiefvater, Linum, Hava, Kiel, Achbe, Lizeriert. Hier gibt es hat gab Geruch, Gurz, na, hat gab es, hier gibt es aber einen Geruch, Ach, Hava, Kiel. Und Schatz, Havum, wurscht. Ցավալի բաները մասում կուզենայի լավ բաներ ասելելի, բայց այս բաների մասին արդեն սովորեցիք 15-20 տարի առաջ շատ քիչ մարդ կար, որ հասկանում էր, ասում էր տնից կեղտը մի հանի, չէին հասկանում, որ այդ տան մեջ կեղտում մնում նեխում, հոտում է, վարակ է տարածում, էլի պետք է հանել։ Ու հիմա հասկանում են, շատ շատերն են հասկանում, հիմա արդեն խոսում է, ցեղս խոսում է, կյանք դրեցինք մենք դրանց վտարանդի գրողները հատկապես, ու շատեր է, բայց վտարանդի գրողներն ամենամեծ գործն արեցին, դրա համար են վտարանդի այդ աղբը ցույց տալու, ու դրանցից մեկի մասին եմ ուզում խոսել, այս էլ մի հատ էս նա եկելի, էս հարցազրույցը Վիոլետ Գրիգորյան, կարծեմ Վիոլետ Մազգան, ներողություն եմ խնդրում, Վիոլետ Գրիգորյան բանի հետ հարցազրույց է անում էս աղջիկը հետ, էս խոսում եմ, ու էս 2002 թվին է, երբ է, հլի մի հատ նայեք։ Ու ոչ միայն ես, այս պրո աչքովս ընգավ հիշեցի, ու մի քանի ուրիշ հոդվածներ ես այսենց հավակում են, Աշոտ Ասատրյան, Հայրենասեր, Բոզի տղա մի հատ, Նիկոլականներ են սրանք սաղ, այդ ով, որ հեղափոխություն արեց, Նիկոլականները, ոչ միայն հեղափոխություն անողները, են ժիրոյական ագարկեքը, են սորոսական գյոթի բալեքը, բոլոր քաղաքների միասին մի քանի հազար նամակ ուղարկ, այն ժամանակ, երբ որ ես Բաքվում նստած եմ, սրանցից ոչ մեկ չգիտի ինչի եմ գնացել, բայց արդեն գիտեն, արա, որ խաղաղարարության պլատֆորմ են սարքում Աննա Հակոբյանի տակ, դուք էլ հլը խելք չունեիք այն վաղ, որ ես ձեզ բացատրեմ ինչ են նախապատրաստ, ու թռել եմ Բաքու, ու մի քանի հազար նամակ ա գալիս Բաքու այն ժամանակ, որ ես ընդեն նստած եմ, ու ոտե գրում են, որ Վահե Ավետյանը ձեզ խաբում ա, նա մարտական հրամանատար ա, ահագին թուրք ա սպանել մթամ, իրան գիտեն, ու ընդեղ չեմ մանում հայ տերորիստ ա, ընդեղ հայրենասեր ա, էս ա, էն ա, ու դրա համար ասմա մի հավատացեք, բռնեք դրան Բաքվում նստցրեք, արա հասկանում եք դուք, արա քանի հազար հոգի Հայաստանից մարտական հրամանատարը գնաց է հասել ա Բաքու, չեն հասկանում խի ա գնացել, բայց մի քանի հազար հոգի գրում ա թուրքերին, բռնեք արա այդ մարդում Բաքվում, Նիկոլ հորդ որը կունեմ, ու սաղ են մնացածին, որ թվեցի, սաղի թերերի։